Մեր ժողովուրդը, մեր ժողովուրդը ամեն անգամ որտեղ մի կտոր հաց է կիսվել, ասել է խաղաղության համար, խաղաղության, բայց մենք վերնախավը մեր երկրի չի նկատել, որովհետև մենք ելել ենք այն կանխավարկածից, որ մենք ավելի լավ գիտենք, քան թե ժողովուրդը, իսկ այդպես երբեք չի լինում, եւ այդպես ժողովուրդը ապացուցեց 2018 թվականին, եւ այդպես ապացուցեց 2021 թվականին, եւ ես հավատված եմ 2026 թվականին ժողովուրդը նույնը ապացուցելու է, ժողովուրդը ապացուցել է, որ ինքը գիտի, թե ինչ է իրեն ամենաշատը հարկավոր, ինքը գիտի իրեն ամենաշատը ինչ է հարկավոր, եւ ես կարծում եմ, որ ժողովուրդը պիտի ցույց տա, որ իրեն ամենաշատը հարկավոր է խաղաղություն, այն խաղաղությունը, որը հասանելի է, տեսանելի է, շոշափելի է, այսօր շատ են ասում են, այս խաղաղությունը լավը չի, մենք կբերենք ուրիշ լավ խաղաղություն։ Ես սկզբունքորեն միայն մի հանգամանքի եմ ուշադրություն ուզում հրավիրեմ, երբ որ կասկածի տակ է դրվում եւ մի կողմ է դրվում այն խաղաղությունը, որը մենք ունենք, դրա տեղը առաջանում է դատարկություն, եւ այդ դատարկությունը պիտի լցվի, իսկ ով է երաշխավորը, որ այսպես ասած իրենց պատկերացրած ավելի լավ բանի կարող ենք մենք հասնել։ Սա շատ կարևոր, մեր ողջ պատմության ընթացքում, մեր հազարամյա պատմության ընթացքում շատ է եղել։ Դες մի հատ ասացված կա, ես այդ ասացվածքը շատ կարևոր եմ համարում, որ ասում եմ մարդու ամենամեծ դժբախտությունը այն է, որ ինքը չի հասկանում, թե ինքը ինչքան երջանիկ է։ Մարդու ամենամեծ դժբախտությունը այն է, որ ինքը չի հասկանում, երկրի ամենամեծ դժբախտությունը այն է, թե երբ ինքը չի հասկանում, թե ինքը ինչքան երջանիկ է։ Մենք բազում զոհերի եւ զոհողությունների գնով մենք հասել ենք մեր երազանքների հայրենիքին, Հայաստանի Հանրապետությունը մեր երազանքների հայրենիքն է, եւ մենք պետք է ամուր գրկենք, ամուր պահենք, ամուր պաշտպանենք մեր երազանքների հայրենիքը, Հայաստանի Հանրապետությունը, որի հպարտ եւ արժանապատիվ քաղաքացիները հանդիսանում եք դուք։ Եվ ուրեմն ինչ ենք մենք ակնկալում։ Մենք ակնկալում ենք, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք ձեր պետությանը, տեր կանգնեք ձեր խաղաղությանը, տեր կանգնեք ձեր անկախությանը եւ տեր կանգնեք ձեր ապագային։